Հետո ես մեծ հարսանիքի մասին եմ երազում։ Բայց դու ուրիշ բան ես չէ՞ ուզում ասել։ Ռազին ու Միրոյին կանչելու ես։ Եթե նույնիսկ ես հարսանիքին պիտի երկու հոգի մասնակցեն, մեկը լինելու է Միրոն։ Միրո, Սառան էր եկել։ Երբ? Քո գնալուց մի քանի րոպե հետո եկավ։ Քնիչն էլ հետ եկավ։ Չհասկացա։ Հանգստացար։ Հիմա ավելի բարձր ու արժան ես քեզ գում։ Ավելի լավը դարձար, հա։ Գոնե հիմա հեռու կլինի քեզնից։ Ոչ մի բան մի ասա։ Մենակ լսի։ Ծաղիկներ ձյան տակ, վաղը, Արմենիա պրեմիումի եթերում։